Իմ սիրելի հետևորդներ, ունեք տարբեր առողջական խնդիրներ, չունեք ժամանակ մարզվելու եւ ուզում եք մեկ վարժություն մի քանի խնդիր կարգավորելու համար։ Ահա ողջույն արևին եւ շնորհակալ եմ ամեն ինչի համար յոգայից վերցված տեխնիկան, որը մենք հզորացնում ենք Aeroflex շնչառությամբ, կոգնի կարգավորել գլխի արյան շրջանառությունը, ոտքերի մկանների աշխատանքը, ավշային համակարգի մաքրումը, ինչպես նաև ստոծանիական վակուումային մերսում կտա ներքին օրգաններին, լյարդ ենթաստամոքսային գեղձ, կոգնի ազատվել ավելորդ ճարպերից որովայնի շրջանում, ինչպես նաև կտա մեծ էներգիա։ Կատարեք օրվա մեջ մի քանի անգամ Aeroflex տեխնիկայով։ Ձգվելու եք վերև եւ փորձելու եք իջնել եւ հասնել գետնին։ Այս վարժությունը նաև թեստ է, ինչ վիճակում է ողնաշարը ճկունության իր մակարդակով, կրծքային հատվածում, ծնկների ետևում։ Հնարավոր է դուք առաջին օրին ձեռքերով դեռ չհասնեք գետնին, բայց փորձեք, կտեսնեք աստիճանաբար որքան է հեշտանում։ Գնացինք տեխնիկայով, արտաշունչ բերանով դուրս, կթով խորը շունչ, արտաշունչ, որով այնը ձգվեց, կեցվածքն ուղղեցիք, լավ ձգեցիք ողնաշարը վեր եւ հիմա փորձեք իջնել եւ հասնել գետնին, մոտենալ մարմնով ոտքերին, կթով խորը շունչ եւ արտաշունչ։ Այս վարժությունը նաեւ ունի հոգեբանական շատ լուրջ ազդեցություն մտքի վրա։ Երբ շնչում եք ու ձգվում վերև, վերցնում եք երկնքից էներգիա, արևի ուժը եւ շնորհակալություն եք հայտնում երկրին, իջնելով ներքև։ Այս տեխնիկան կրկնեք, որքան հնարավորություն ունեք ըստ ձեր մարմնի ճկունության աստիճանի։ Աստիճանաբար վարժությունը կտա լիարժեք ակտիվացում բոլոր ներքին օրգանների աշխատանքին։